Pare il loro sample balla stagnam sezzava canoniste bolor in caracatres for shoot of caraca para vestite protsconella angorcello e mamuli tupa grucian nachkin shen hamaki budget 24 milyon dramadır ve 400 karakusi metre tarafı gönüllü ev orpes arvesti ocak zarayetsinelü hamar. Gümrür tonakata uçan kazma kerman yavans kazmanı patakova vakanı vuruşma 1 milyon dirami hatkatum yegap. Ayd gumar mimasık zaks bir septemberi hingin gümrür amınatsız gumar nakat esfele anka uçan orvanı bir vastonakata uçan hamar. Kanivur karakir tonakata uçan tonakkan Kapetaniz aşkattan neri yakarnasman hamar hayatçiler bahanç boğu mari intamene ksan tokosu. Vaç milyoneri hasno büce müçayt gumarat dehçi gütap. Anka hüçen tonuna vier krapa kalma vrakan neri müçen gümrü taratskayın parjan mukinler gaitsutuşner karohanan hişarjan dartsnel. Հավաքանին հաստատեսներն ազգումար եւ դիզել այն վառ էլեկտրամատորելու նախագիծը 210,000 դրամ եւ 220 լիտր վառելանյութ կտրված ատամարտիկներին Լեռնային Ղարաբաղ կատարելիք ամենամեծ օգտագնացության համար գումարային նոր հատկացում եղավ աֆետիսյաների գերեզմանների կառուցման վերջնական աշխատանքների իրականացման համար հարազատների խնդրանքով որոշակի փոփոխություններ են կատարվել աշխատանքները կատարող կազմակերպության դիմել են աֆետիսյաների տանիքի գերեզմանների փոփոխության հետ կապված աշխատանքների ստացվեց այնպես որ նախաշիվը պիտի ավելանա որպեսզի վերջնական փուլում արդեն վերջացնենք այդ աշխատանքները եւ փակենք ավելիսյանների ասենք այդ ֆինանսավորման թեման գումարը կդառնա 11 միլիոն 915,000 հրդեհներից տուժած եւ տնակներից զրկված գյումրեցի 3 ընտանիքի հատկացվեց գումար 300,000 դրամ տրվեց Շուշանիկ Սահակյանին մյուս ընտանիքներին ավականին որոշվեց տրամադրել 100,000-ական դրամներ սոցիալապես անապահովներն այս տարի ևս կարող են վառել ափայտ ստանալ համայնքի բյուջեից 11 միլիոն դրամ են նախատեսվում ծախսել վառել ափայտի ձեռքբերման համար առատաձեռ նավականին համայնքի բյուջեից գումար տրամադրեց կոմպաս գիտահետազոտական կրթական և խորհրդատվական կենտրոն հասարակական կազմակերպությանը 500,000 դրամ ստացավ արդ երիտասարդական բնապահպանական և խորհրդատվական հասարակական կազմակերպությունը ևս 1 հասարակական կազմակերպության երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնին հատկացվեց
Երկու հարյուր հիսուն հազար դրամ։ Բավարար ve sınav tatlılarından գործիչների միության խնդրանքը 100 տարի և կես դար գրքի տպագրման համար Գյումրու համայնքի բյուջեից հատկացվեց 450 000 դրամ շպիտ Գոհար Գյումրու մանկիկ նախադպրոցական ուսումնական հաստատություններին տրվեց համապատասխանաբար 400 000, 500 000 և 100 000 դրամ առաջին երկուսը ջերմուսման խնդիր են լուծելու վերջին կտուրի մասնակի նորոգման։ Գումար տրամադրվեց նաև գումարի արգելոց թանգարանին։ Գյումրու հրապարակների թիվն ավելացավ մեկով Դուդկոյի և Բուլվարային փողոցների հատման հրապարակն անվանակոչվեց Կուրսկի։ Կառուցվել այնտեղ հուշակ գոտող, որը պարագորձական շինություն է և կառուցվել է Ռուսաստանի հայերի միության Կուրսկի տարածաշրջանային պաշտամունքի ղեկավարի և նրա ժառանգների կողմից։ Ավականով որոշման հուշարձանների պուրակի վերջնամասում ոստիկանական հենակետի կառուցապատման ծավալների փոփոխություն նախատեսվեց։ Գյումրու ավականով որոշման Արթուր Չիլինգարովին, Ֆելիքս Գրիգորյանին, Հայկ Քոթանջանին շնորհվեց Գյումրու պատվավոր քաղաքացի կոչումը։ Պարգևները նրանց կհանձնվի սեպտեմբերի 5-ին Գյումրու տոնակատարության ժամանակ։ Դրամական պարգևներ կստանան նաև Եվրոպայի և աշխարհի առաջնություններում, ինչպես նաև համահայկական 6-րդ ամառային խաղերին լավագույն արդյունքներ ցուցաբերած մարզիկներն ու նրանց մարզիչները։ Մեկ պարգև էլ որպես խրախուսանք կստանա Գյումրու քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետը լավ աշխատանքի համար։